Nach kein Nutzennensnelle կքընտրեմ բաշանորթագրվել մեր ալիքին։ Անկերոջ կնոջը սիրահարված տղամարդը կածնով սպանելեր, անկերոջը նրա կնոջն ու նորացին երախային, ինչպես է եղել 1980 թվականին։ Առաջինը եմ գրում եմ։ 1980 թվականի ամբրանը Երևանի հաղթանակ զբոսայգու մերցակայքի տներից մեկում դաժան սպանություներ կատարվել։ Կածնահարվել են 700 դամուսիններ ու նրանց մի քանի ամուսական երախան։ Երիտասարդ ընտանիքը շատ համեսt կարելի ասել ախտաթերապրում նրանցնից դժվար թե հապշտակելու ինչ որ բան լիներ դա իրավապահների համար ակնհայտ էր դեպքի վայր մտնելուց կարճ ժամանակ անց սարսափելի սپانության դրթապաճարի փնտրտուքը որը կարող էր հանգեցնել հանցագործության բացահայտմանը սկզնական շրջանում ոչ մի արդյունք չէր տալիս ստուգում էին դժոխ ընտանիքի հարազատական ընկերական կապերը միջընտանեկան հարաբերությունները բայց աշադրության արժանի ոչինչ չէին գտնում սپانվացկինը ծնունդով լեռնային Ղարաբաղից էր Միլիցիայի երկու աշխատակից գործողվել են այդ կնոջ ցննդավայր, նրա անցյալին ընտանեկան գախնիկների մասին որևէ բան բարձելու։ Գործողվասները հարցակննել են մի քանի տասնյակ մարդկանց ոչ մի հետք։ Բոլոր հարցակնվասների մեջ իրավապահների ուշադրությանն արժանացել էր արտակնապես աչքի չընկնող կարճահասակ ոչ բարետես մի երիտասարդ Սերոբխն։ Նա նշել էր, թե Աշոտի ամսնությունից հետո ցանոթացել է նաև նրա կնոջ ասմիկի հետ։ Հազվադեպ այցալել են նրանց, իսկ վերջին շրջանում ինչ երեխային ունեցել ընդհանրապես չէր աիցելում։ Սակայն սփանվասների տարած հարևանուհին նկարագրելով դժբախտ ընտանիքի մտերիմներին, ովքեր առավել հաջող էին գնում գալիս ներսոն, Հիշատակել էր նաև սերոպ անունով մեկի նկարագրելով ճիշտ սերոպ խ-ին։ Լուսանկարով ճանաչման գործողություններ կատարվել։ Տարեց գնուճի ճանաչման էին ներկայացրել սերոպի ու մի քանի այլ անձանց լուսանկարները։ Կինը մի անգամ էլ ճանաչել էր սերոպ խ-ին։ Եթե սերոպն այդքան հաջող էր աիցելել դժոխëntանիկին, ինչու էր բնում թե վերջին շրջանում բոլորովին նրաստուն չի աիցելել։ Իրավապահները սերոպի ինքերների մեջ գտել էին մեկին, ով համաձայնել էր համագործակցել քնությանը հետաքրքրող տեղեկություններ աղալ ընկերական զր ով այցելել էին սերոփին մնացել էր միչև ուժ գիշեր ու հենց սերոփի առաջարկով ղիշերը մնացել էր նրա տանը Քնել էին նույն սենյակում լուսադեմին ընկերն առնացրել էր սերոպին իբր թե անհանգստացած ու վախեցած դեմքով ասել էր թե սերոպը քնի մեջ սպանված ամուսինների ու նրանց երեխաների անուններ էր տալիս սարսափելի ձայներ էր հանում գոռ ու մեր կացինա կացինա ու նույնիսկ լացեր լինում սերոպը անակնկալիկալով դեռ քնից լարվ չարնացած խոջապիեր մատնվել ու սիրտը բացել էր ընկերոջ առջը պատմել էր թե ինչպես է 3 մարդու դաշն դուրը։ Շաժամանակ չեր բանջվել, որ Սերոփը մինիցիայի բաժնում խոստովանական ցոցումը գրի դողա ցող зерքով։ Սերոփը խոստովանել էր, որ ցանոցիան առաջին իսկ ակտընթարից առաջին հայացքից ծիրահարվել էր ընկերոջ Աշոտի Կնոճի Հասմիկին։ Այնպես էր տարվել մանկամարտ Կնոճը, որ անտեսելով նրա ամուսնու անկեր լինելու հանգամանքը, սկսել էր սիրահելել։ Նրանց ուները աիցել էր շատ հաջախ երկար զրույցներ էր վարել Հասմիկի հետ, բայց կինը Սերոփին նայում էր միայն որպես ամուսնու ընկերոջ, ոչ մի ավելորդություն Դեպքը սերոպը խմել ու խմիչքի ազդեցությամբ կնկերոջ քնոջն առավել ցանկանալով գնացել էր ներս տուն։ Արդեն մութն ընկել էր։ Հասմիկը խալաթակին բացել էր դուռը, դժկամությամն ներս էր հրավիրել սերոպին։ Աշոտը հឫտաստացի առաջ նստած հորանջում էր։ Մանկիկը քնած էր օրորոցում։ Հասմիկը գնացել էր ծուրջի եփելու։ Սերոպը ջուր խմելու պատրվակով նա հետևից գնացել ու խոհանոցում չտիրապետելով իրան փորձել էր գրկել ցանկալի քնոջը։ Հասմիկը հրել էր նրան, առանց ծուրջի եփելը դուրսեր տասմիկին աշոտը զայրացել սերոպին դուրսել վորեն դելտանից նրա հետ դուրս գալով բակ Ան պատասխան ու տանջալի սյուրից բորբոքումած սերոփը բակում կացիներ տեսել։ Վերցրել ու տեղնուտեղը հարվածել է նրան հերանալու սպասող Աշոտին։ Վերջինը տապալվել էր գետին, փորձել էր սողալով տուն մտնել աշ្បամվել, բայց սերովը միջանկում կասնի միքանի հարվածածցնելով սպանել էր Աշոտին։ Արյունոտ կացնի շշտակի հարվածով սպանել էր գորացող ասմիկին, չեր խնել նաև որորոցում քնած մանկիկին։ Իր հետևից Արյուն ու երեք մարդ ու մահթողներով սերոք նորորվելով հերացել էր, հետը տանելով կացինը, որը իր տանելվածել ու ཐակցրել էր Քնության ընթացքում տարբեր արդարացումներ էր քննվում։ Փորձում էր ներկայցնել, թե Աշոփներնախարցակ եղել ինքը պաշտպանվել էր, սակայն քնությամբ սերոփի վարկածները հաստատող որևէ ապացույց չեր ելնել։ Գերագույն դատարանը սերոփին մեղավորեր ճանաչել 3 մարտին, այդ թվում անկասակ գերեխայի առանձին դժանությամբ սպանության համար եւ դատապարտել լահապաջի գնդակահարության միջոցով